Ընտրում ես Սամվել Կարապետյան, գալիս ես 108 տաղավար Երևան տոնավաճառի։ Նախընտրական կոշիկներ, սենց մեծ տեսականի նախընտրական կարճատև մայկաներ, սենց մեջքիս հետևը ժողովուրդ ջան։ Այ սենց, ճիշտ սաղ տեղեր ընտրություններ ա, նայում եք, սաղ լուրերով, բանով, ինչ նայում ենք, մեր մոտ սաղ ընտրություններ ա։ Տեսեք, Լիոնի շալվարներ, ստե, նախընտրական, սա սենց սիրուն, իրա գույներով, իրա ամեն ինչ, պատկես ասենք, այս մայկի հետ, օրինակի համար, դու հագնում ես այսպես կետ, ախպեր ջան։ Հեսա քեզի ցույց կտամ, հետո ինչ ես հագնելու մնացածը։ Կամ հագնում ես այսպես բոթաս։ Պատկերացրու, ինչ խերով ես քո ընտրությունը կատարելու։ Էսի, էսի, հետը կարա լինի այսպես գույնի վրա շալվար։ Ինչ ուզենք, կարա լինի սենց մի քիչ բաց գույնի վրա շալվար։ Պատկերացնում ես։ Ու вообще որ երանգը ուզենք կարա լինի։ Կարանք даже քեզի սև շալվար հագցնենք ախպերս, որ քո համար սևի դե չի էլի, ճոգիր ինչ եմ ասում ախպերս, այդ վիճակն է։ Դու մեկը ընտրում ես Սամվել Կարապետյան։ 108 տաղավար Երևան տոնավաճառ։ Սամվել Կարապետյան ընտրող ախպերներս դե, 109 Նիկոլ Փաշինյան ընտրող ախպերներս, Ագաթանգեղոսի 7 Գագիկ Ծառուկյան ընտրող ախպերներս։ Իսկ դու կողմնորոշվեցիր ում կողմից ես։